Ինչ համար է Իստանբուլում։ Ես չէի կարող գնալ Ֆրանսիա կամ Գերմանիա, շատ էի սիրում Գերմանիայում ապրել, Գերմանիայի պատմությունը գերմաներեն գիտեի, բայց չունեի հնարավորություն։ Գիտեք, Սարդարապետի հերոսամարտի ժամանակ հայերը ում դեմ են կռվել։ Թուրքերի իհարկե։ Իսկ ձեր կարծիքով թուրքերը փոխվում են պատմության ընթացքում։ Հարցը շատ գլոբալ հարց է։ Նայած, պատերազմի ժամանակ դու ես կոտորում, իրանք էլ են կոտորում, բայց խաղաղ պայմաններում ժողովուրդը վատը չի։ Ադրբեջանցիներին ովքեր են օգնել հայերի դեմ պատերազմում։ Ռուսները։ Թուրքերը չեն եղել։ Թուրքերն էլ են եղել, նրանք ասում են մենք երկու պետություն մի ժողովուրդ ենք, բայց քրիստոնյան, մեր մուսուլմանը մուսուլմանին օգնեց, բայց քրիստոնյան կանգնեց հենց նրանց գլխին եւ օգնեց։ Եվ ուրեմն առանց Ռուսաստանի չէի կարող ասել, ես կցանկանայի, որ լիներ առանց սահմանների աշխարհ, այ դա կցանկանայի։ Սպահում եք թուրքերին, որ հայերի նոր կոտորած չեն իրականացել։ Դա չես կարող ասել, նայած ով է այդ ղեկավարը, նայած ինչպես են, ոչ մեկն չի կարող ասել, ոչ մեկը։ Եթե հզոր եղար, ոչ մեկը քո վրա չի գա, իսկ որ թույլ եղար, չկարողացար լավ զինվել, լավ պետությունը տնտեսապես եւ գործնական ամեն ինչով ուժեղ լինի, ոչ մեկն չի հարձակվի։ Շնորհակալություն։ Ներողություն, դուք շարքային քաղաքացի եք, որը այսօր եկել է այցելելու հուշահամալիր, բայց մուտքը փաստորեն արգելված է։ Այսօրեն արգելված չէ, ճիշտ է արված։ Ես խնդրում եմ, չասեք նման բաներ։ Այդտեղ որտեղ ամեն ինչ կարող էր պատահել։ Ամեն ինչ էր սպասել։ Ժողովրդի մեջ ինչ մարդիկ կան։ Եթե պատերազմի ժամանակ մարդը կարողանում է զինվորի տեղը ցույց տալ, կրակել ժողովրդի վրա, կրակել բանակի վրա, ինչու չսպասել, որ նույնը այստեղ կլինի։ Լավ են արել, որ փակել են։ Անվտանգությունից ելնելով, այո, այստեղ զինվորներ չէին, այստեղ ավելի շատ բարձրաստիճան պաշտոնյաներն էին, բարձրաստիճան պաշտոնյաներ չեն, զինվորականներ են։ Այսինքն ձեր կարծիքով արգելապատնեշները դրվել են զինվորների կյանքության, այո։ Ինչու՞ միայն զինվորներ, այնտեղ բարձր պաշտոնյան հայ չի։ Եվ պաշտոնյաների, ինչու՞ չէ, նաև պաշտոնյաների, ինչու է կարծում, որ հիմա որ ձեր անվտանգությունը չփայեն լավ է։ Ոչ տղատենտեղ լիներ չէր ուզենա։ Այսինքն մեր ժողովրդի մեջ այդպես դավաճաններ, բաներ են, այդ դեպքում մեր փողոցում պետք է ընդհանրապես տանից դուրս չգալ, եթե մտածենք, որ մեզ դուրս կգան, կխփեն մեզ։ Որ այդպես լինի, վարորդը չի նստի ղեկին գնա, որտեղ անընդհատ վթարներ են լինում։ Դե ոչ մեկը չի կարող ասել հավանականության տեսությունը ինչպիսին է, մի ժամ հետո իրեն ինչ կպատահի։ Չի կարելի դենց մտածել, բայց որ փակել են, դա գովելի եմ համարում։ Վարչապետ Փաշինյանը իր ելույթում Սարդարապետի հուշահամալիրում ասաց մենք անկախ եւ ինքնիշխան ենք ավելի քան երբևէ, դուք համաձայն եք։ Այո, ճիշտ է ասում։ Եթե դավաճանները, այո, անկախ ենք, բայց դավաճանները շատ են, աղջիկ ջան, շատ են։ Ովքեր են դավաճանները, դուք ում եք համարում դավաճան։ Ովքեր որ պատերազմի ժամանակ զինվորների վրա դիտավորյալ կրակել են տվել,